Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, Բևերի մեդիայի եթերում դուք դիտում եք երիտասարդական հաղորդաշարի հերթական թողարկումը, այսօր տաղավարում կզրուցեմ Կարլեն Թադևոսյանի հետ, մասնագիտությամբ բժիշկ, ողջույն Կարլեն ջան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում ես։ Բարի երեկո ձեզ, բարի երեկո սիրելի Հերմինե, շնորհակալ եմ, որ այսօր միասին այս հաղորդումը զրույցը ունենալու ենք եւ հաճույքով կփորձեմ պատասխանել քո ուղղած հարցերին, քննարկմանը մի խոսքով մասնակցել։ Մենք տարբեր հարցերի կանդրադառնանք Կարլեն ջան, հիմա որ նայում ենք ինչ է կատարվում հայաստանյան կյանքում, նախ Հայաստանում տեղի ունեցող զարգացումներից խոսենք, նախընտրական աժիոտաժ է ու բոլորիս համար էլ կարծեք թե զարմանալի է, թե ինչու է այսքան շուտ սկսվեց այս ամբողջը։ Նոր ուժեր են ձևավորվում, նոր այն հները, որոնք մեկ էլ չկային, ընդհանրապես ասպարեզում չէին էլ երևում, մեկ էլի հայտ են նորից գալիս, հայտարարում են ընտրությունների մասնակցելու մասին, անց կուսակցություններ եւ այլն, նման ուժեր եւ այլն, վարչապետի թեկնածուներ ամեն օր ինչ որ նոր անուններ ենք լսում։ Դե իշխանությունը կարող ենք ասել, որ Նիկոլի ռեժիմի մոտ խոճապային տրամադրություն կա, դրա համար էլ այսպես նախընտրական պրոցեսները մի քիչ շուտ սկսվեցին մեզ մոտ, որովհետև եթե նայում ենք, ես չգիտեմ, չեմ հիշում, այսքան տարի ես լրագրության ոլորտում աշխատում եմ, չեմ հիշում, որ այսքան շուտ սկսված լինեին նախընտրական տրամադրություններ ու այն էլ ակտիվ կերպով, որ ասենք իշխանությունը օրինակ անցել է նոր ինֆորմացիա տարածելու ձևաչափի մեջ, օրինակ վերջերս նկատեցի, որ նոր հաղորդաշար են անգամ սկսել, որի ընթացքում ոչ թե լրագրողների օգնությամբ են հարցերի պատասխանում եւ այլն, այլ երկու ՔՊԱ-ական, ասենք падգամավորներ նստած դեմ դիմաց ինչ որ իրավիճակ են ներկայացնում, թե որքան բաց ու թափանցիկ է գործում կամ գործել այս ընթացքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ինչը չի կարելի ասել օրինակ մյուս ուժերի դեպքում, որքանով է նաև մյուս կուսակիցների հետ հաշվի նստում ՔՊ վարչության նախագահը, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, ինչը չի կարելի ասել մյուսների դեպքում, որ իրենց մոտ այնպիսի իրավիճակ չէ, որը փորձում են ներկայացնել եւ այլն։ Դե սա բնականաբար նախընտրական տրամադրություն է, որով փորձում են ժողովրդի վրա ազդել։ Եթե ես ճիշտ գիտեմ, մյուս տարի 2026 թվականի հունիս ամսին է նախատեսված Կարծեմ հունիսի 7-ին նախնական օրը խորհրդարանական ընտրությունները եւ Հայաստանը սահմանադրությամբ հիմա խորհրդարանական միապետություն է, ճիշտ ասած իրենք կասեն խորհրդարանական պետություն, բայց միապետություն, որովհետեւ վարչապետը տեսնում ենք, որ միապետի ֆունկցիաները իրենք ասում են այդպես չէ, ոչ, այդպես չէ։ Ինչը վերաբերվում է, այո, ակտիվությանը, համաձայն եմ, որ եթե սպասում էր հունիսին, գոնե տարեսկզբին, այսինքն 2026 թվականի սկզբից պետք է ակտիվությունը մենք նշмарենք, բայց շատ ավելի վաղ է սկսվել ամեն ինչ, նույնիսկ հիմա գուցե մենք այդ զարգացող ակտիվության փուլում ենք, բայց пассив իշխանությունը միշտ արդեն նույնիսկ 1.5 տարի առաջ ընտրություններից իր քարոզարշավը Նիկոլ Փաշինյանը սկսել էր, կարծես այդ իր այցելություններով մարզեր կամ ինքը աշխատում է այն էլեկտորատի ուղղությամբ, միևնույն է, որի վրա որ հույս ունի իրեն կարելի քվե կտան։ Իհարկե որևէ խելահաս ռացիոնալ մտածելու ունակություն ունեցող շերտ անհնար է, որ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ներկայացրած խմբակի որակի իշխանություն ուզենա վերընտրել, հա։ Դրա համար իրենց բոլոր ակտիվությունը եւ քարոզը վերաբերելու է ցավոք սրտի հասարակության այն շերտերին, որոնք դեռևս տեղեկատվական մոլորության հորձանուտում են եւ չունեն կարողություն ֆունկցիոնալ մտածելակերպի սինթեզի, հա, տեղեկատվության սինթեզի, իրավիճակի վերլուծության, որ հասկանան 7.5-8 տարին շատ լուրջ ժամանակ է, որ իշխանությունը ձախողումը արձանագրես, հա, գնահատես, որ այդ իշխանությունը այլևս ոչ թե 100%-անոց, այլ 1000%-անոց անպետք է եւ ձախողած եւ անգամ չմտածես, չքննարկես այդպիսի իշխանությունը նորից ընտրելու
հարցը։ Բայց ցավոք սրտի Հայաստանում պետք է մենք ինքներս մեր հետ ազնիվ գտնվենք եւ հասկանանք, որ որոշակի շերտ, դա 10% է, թե 17% է, թե 13% է, համենայն դեպս կա որոշ շերտ, որը եղած քաղաքական դաշտում եւ համակարգի կանոններում, որտեղ ընթանում է քաղաքական process-ները, միևնույն է դիտարկում է Նիկոլ Փաշինյանին նորից քվետալու հարցը, որը ցավալի է, ողբալի է կարելի ասել, այն իրադարձությունների պրիզմա, որը որ տեղի ունեցավ հայ ազգի հետ վերջի 7.5 տարիներին, սկսած 18 թվականից, ել չեմ ասում 2020 թվականից այս կողմ, հա, եւ այս մարդը բազմիցս փաստորեն ապացուցել եւ խոստովանել է, որ ինքը այդ ծրագիրը ունեցել է մինչեւ իշխանության գալնել եւ 18 թվականին իրեն հայտնի է եղել, որ ինքը Հայաստանը կործանման եւ ծնկի բերելու ճանապարհով պետք է տանի, բայց ուղղակի որ դա առանց պատերազմի անել կամ առանց ֆորս մաժորների եւ այսպես հիստերիաների ժողովուրդը դա չի ների իրեն, դրա համար պետք էր այս ամբողջ հայ ժողովրդի կործանման տանը, հայ ազգին կործանման տանելու, հայոց պետականությունը կործանման տանելու ծրագիրը արվեր այս ձևով, այս ոճով, իսկ մնացածը մենք կարող ենք փաստել, որ աշխարհում ինչ տեղի ունենում եւ Հայաստանի շուրջ ինչ զարգացումներ որ լինելու են, ուզած թե չուզած Հայաստանը пассив թե ակտիվ դրա մասն է լինելու։ Եթե մենք ակտիվ լինենք, մենք իհարկե կարողանանք մեր շահերը առաջ մղել եւ պահանջներ ներկայացնել, եթե пассив լինենք, օգտագործվենք բոլոր ուժային այլ։ Դե իրենք ներկայացնում են, որ ակտիվ են Նիկոլ Փաշինյանի շնորհիվ է, որ այսօր Թրամփը նկատում է ու մի բան էլ հրավիրում է Եգիպտոս իրեն ու Ալիևին։ Ճիշտ եք ասում, իրենք այդպես ներկայացնում են, այստեղ առանցքային բառը հենց ներկայացնել բառն է, քանի որ էլի եմ ասում, կան իրենց լսողներ, իրենց կոպիտ ասած շանտեղ դնողներ։ Լավ, դրանք ֆեյքեր են, թե ըստ քեզ ռեալ մարդիկ են, որովհետև գիտենք, որ ֆեյքերի բազա իրենք ունեն, դա միշտ օգտագործել են։ Բայց ցանկացած իշխանություն, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ունի իր շահառուները, որոնք դա իշխանության հետ սերտաճած շրջանակներն են, այսինքն քաղաքական պաշտոն զբաղեցնողները, իրենց մերձավոր հարազատը, հա, ընտանիքի անդամներ, չգիտեմ հարազատ քույր-եղբայր, որոնց ուղղակի ձեռնտու է, երբ որ իր հորեղբոր տղան փոխնախարար է կամ չգիտեմ իր ամուսինը փոխնախարար է, մեկի փեսան է, չէ՞, պետական ռեսուրսներ ասված է։ Եվ այո, իրենք ամենատեսակով նողկալի մարդ բառը դժվար է այստեղ օգտագործել, կենսաբանական տեսակն է, ես sense կասեմ, որովհետև ես Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կամ մեկ այլ իշխանություն զբաղեցրած մեկի շրջանակին մտերիմ, ինչ որ հասկանում եմ, ես մարդիկ ունեին վատ որակներ, ունենք ծրագրեր, բան, բայց ունեին նաև ինչ որ սկզբունքներ, հա, որոշակի ուղղություններ էին հարում, որոշակի հայացքներ ու մտածողություններ էին, թեկուզ հայ ազգի շահերից չէր բխում։ Բայց իրենք էլ ունեն սկզբունքներ, Նիկոլ Փաշինյանի շրջանակը սա որևէ սկզբունքի զուրկ անողնաշարավորների եւ որ ամեն ինչ պատրաստ են տանել կործանման, հանուն իրենց օրվա բարեկեցության։ Մեկի համար այդ օրվա բարեկեցությունը կուշտ ուտելն է եւ ինքը ընտրում է, ասենք, այդ ճանապարհը հարի իշխանությանը, որպեսզի ունենա իր սիրած ուտելիքները ուտելու գումար, այն մյուսի համար շքեղ մեքենան է, մյուսի համար Սևանում առանձնատուն ու հանգստյան գոտի ունենալ, ուղղաթիռով այնտեղ գնալ գալն է, դայած կշռի, ինչ աշճանի սրիկայա։ Բայց էկրաններից լրիվ ուրիշ բան է ներկայացվում, Կարլեն ջան, իրենք ներկայացնում են, որ իրենք էլ ունեն սկզբունքներ, դա Հայաստանի ինքնիշխանությունը պահելն է, անկախությունը, որը Նիկոլ Փաշինյանն է բերել։ Էկրաններից այո, ճիշտ է, Հերմե ջան, դա ներկայացնում են, որովհետև ցավոք սրտի հայ ժողովրդի մի մեծ մաս, զգալի մաս ունի շատ կարճ հիշողություն։ Ես այդտեղ ուրիշ բառ չեմ օգտագործի, բայց մարդկանց ամեն օր պետք է հիշեցնես 3-4 օրը ինչա տեղի ունեցել։
ինչ փորձանք է եղել Նիկոլի կառավարման պատճառով, ինչ թալան է եղել, ոնց են իրենց երեխայի մանկապարտեզի ու ծնողի կենսաթոշակի հաշվին վերանորոգել օրինակ իրենց թաղամասի այգին, որը անորակ է, հա, բայց տրամադրվել է դրա համար ասենք $300,000 համարժեք միջոցներ։ Այն մյուս համերգի կազմակերպման համար, չգիտեմ, 10 միլիոն ավել գումար է տրամադրվել $, բայց իր ծնողը դրա համար ստանում է 40 քանի հազար դրամ թոշակ, չունի առողջապահության երաշխիքներ, հա, եւ ինքը երբ որ հայտնվում է հիվանդանոցում, այդ օրը ես գիտեք որ բժիշկ եմ, շեշտեցիք եւ վերջի 8 տարիներին կառավարումով եմ զբաղվում առողջապահության ոլորտում եւ անընդհատ այդ խնդիրը ամեն օր տեսնում եմ մեր ազգաբնակչությունը իր այդ կենսական անհրաժեշտության հարցերը չի լուծի, այսինքն չկա համապարփակ առողջապահության լուծված համակարգ, որպեսզի որևէ ոչ հարուստ մարդ, այս սովորական մարդ չունենա խնդիր, երբ որ ունենում է բժշկի այց, իր հարազատը ունենում է առողջական խնդիր։ Պետության որակը եւ կառավարման արդյունքները սոցիալական ճյուղերում է որ դատում ես, ոչ թե վարչապետի շարասյունը քանի մեքենա է։ Նիկոլ Փաշինյանի մեքենաների քանակը Գերմանիայի կանցլերի մեքենաների քանակից ես հաշվել եմ 1 թե 2 հատով ավել է։ Այնտեղ 6 մեքենայով են տանում, Եվրոպայի ամենահարուստ երկիրն է, աշխարհի ամենահարուստ երկրներից մեկը, բայց Գերմանիայի կանցլերը չի կարա իրեն ինչ ուզի թույլ տա եւ հաշվետու չլինի։ Նիկոլ Փաշինյանը իրեն փորձել է 7.5 տարին համենայն դեպս ամեն ինչ թույլ տա եւ հետո բայց մարդը առավոտյան վերեկենում առավոտ շուտ հեծանիվ է քշում։ Հա, եւ հետո որ ուրիշ պատճառաբանություն չի լինում, ասում է ժողովուրդը ինձ քվեն տվել է, ես էլ լավ եմ արել եմ, հա։ Դե դա ինչ ասեմ, որևէ իրեն հարգող էլեկտորատ նման կառավարչի այլևս չի էլ մտածի քննարկել, այսինքն մենք բայց լավ է դեպքում կասեմ ոնց այն տանք գնանք, իրենք ասում են Քոչարյանն է սորժը իրենց ասեմ ումա պետք ձայն տալ որևէ այլընտրանք ճիշտ ձևավորելու համար պետք է ունենալ նպատակներ կամ չվախենանք այս բառից մեծ երազանքներ։ Ցանկացած ազգ, որը ունի նպատակներ ու երազանքներ, ինքը ըստ դրա ներկայացնում արդեն պահանջներ, ըստ այդ պահանջների ձևավորվում է քաղաքական ընտրանի, քաղաքական դաշտ։ Հայ ազգը մեծամասամբ այսօր մեր ցավը դա է, որ չունի ազգային օրակարգ ու երազանքներ։ Մենք մեզ թշնամիներին եւ ամենաշատը Ռուսաստանին ու ռուսական հատուկ ծառայություններին վերջին 100 տարի ավելի ազդեցությունը իրեն շատ ուժեղ է հայ ազգի եւ հայոց սփյուռքի վրա նույնիսկ եւ հաջողվել է այնպիսի պարակտվածություն եւ խեղվածություն մտցնել հայ ազգի հավաքական ուժի մեջ, որպեսզի մենք միասնական մեծ երազանքներ չունենան։ Ես վերջի տարիներին հաճախ եմ փորձել ճամփորդել իմ հնարավորությունը ինչքան ներել են եւ եղել եմ մեր հայաշատ գաղութներում եվրոպական, որտեղ որ 100 տարուց ավելի է մենք ունենք սփյուռք եւ ունենք հսկայական ներուժ, հա, օրինակ Ֆրանսիայի հայությունը, օրինակ հենց կասեմ Ֆրանսիայի հարավում Մարսել քաղաքը երկրորդ մեծությամբ քաղաքն է, որտեղ 100,000-ից ավել հայ մարդիկ են ապրում, որտեղ որ իրենք արդեն երրորդ մեծ գաղթի հետևանքով են ձևավորվել, առաջինը ցեղասպանությունից հետո, երկրորդը ուրեմն քաղաքացիական պատերազմների հետևանքով մերձավոր արևելքում, հա, Լիբանանի նկատի ունեմ, հա, 70-80-ական թվականին եւ երրորդ հոսքը եղել է մեծ 90-ականներից հետո այդ սովետական տարիներին։ Հայ ազգը ունի հսկայական ներուժ, մենակ եթե Ֆրանսիան վերցնենք, ուրիշ երկիր չասենք, բայց չունի ազգային օրակարգ, եւ Ֆրանսիան մի երկիր է, որ հայ ազգը այնտեղ ինչ ծրագիր ունենա, միայն կանաչ լույս է վառվելու։ Այդպես չկա է, որ քննարկենք հայերի այսինչ ուզածը թողենք անեն, իրականացնեն, թե չէ, այսինքն օրինակ Գերմանիայում այդ հարցը կա, թուրքական գործոնը բավականին ազդեցիկ է Գերմանիայում եւ հայերը եթե ինչ որ ազգային օրակարգ փորձեն տանեն, հնարավոր
հնարավոր է էլի, բայց պետք է գտնեն ճիշտ դաշնակիցներ, օրինակ հույներին, որ իրենց օգնեն, որ իրեն գերմանական պետությունում կարողանան հայանպաստ գործունեություն ծավալել, այստեղ էլ ունենանք, ասենք թե ազգային պետականություն, ազգային ուժ, բայց Ֆրանսիայում այդ խնդիրը ընդհանրապես Բայց լավ, այդ ուղղակի հայերը ծրագիր կարող են միայնակ հայ համայնքը կարող է անել, թե այո, Երևանից պետք է լինի այդ եթե Երևանում ազգային իշխանություն ու ազգային պետականություն ստեղծվի, դա իդեալական վիճակ է, արդեն մեր հայ այնտեղի սփյուռքը, որը անասելի մեծ ներուժ ունի ու աշխարհի ամենահզոր երկրներից մեկում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, հիշեցնեմ Ֆրանսիան, ատոմային գերտերություն, հա, միջուկային գերտերություն, իհարկե դա իդեալական վիճակն է, բայց եթե նույնիսկ այստեղ դեռ չկա, այնտեղ լիներ ազգային օրակարգ, ինչը որ ամեն ձևով վիժեցվել է նաև, այսպես մեր ավանդական կոչված կուսակցությունների, հա, ճակերտներում շնորհիվ նաև որ հայ ազգը բացի այնտեղ հայապահպանության փոքր հարցեր լուծելուց, ասենքն երեխաներին դպրոցներում, հա, հայերեն սովորեցնել, եկեղեցիներին կից մշակութային կառույցներ, բան, ուրիշ ծրագիր չունի։ Ամեն ինչ ունի, ծրագիր չունի, ծիծաղելու է, չէ՞, մարդը ունենա գումար, հնարավորություններ, կապեր, ծրագիր չունենա։ Հիմա մեր ազգը, այդ որ ասում եք ում ընտրի, ինչի այսքան երկարեցի, եթե չընտրի Նիկոլին, վատ է, որ ինքը չունի օրակարգ ծրագիր չունի։ Եթե մենք ունենանք գոնե նվազագույն օրակարգ նպատակ, ասենք Չեխիայից ոչ պակաս կշիռ ունեցող պետություն դառնանք առաջիկա 15 տարում, մենք չենք կարող այսօրվա քաղաքական դաշտը հանդուրժենք։ Մենք միանգամից ընտրություն կկատարենք բանիմաց գիտակ ու խիզախ տեխնացուների, հա, շրջանակում եւ այս Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյանի ստեղծած չգիտեմ ինչ ունեմ, պատիվ ունեմ, կարծեմ ինչ որ բաներ։ Կամ հիմա որ ակտիվացել է այսօր նորալուկ ինչ որ ուժեր, մանուկներ, գեղեցիկ կարող է սանրված են խոսում են, բայց առաջի զանգը որ ինչ Կրեմլից, Ռուսաստանի դեսպանատան պահակակետի զանգ են վախից ուրիշ բան են անելու։ Սրանք ցռան վերգոների տեսակն են, էլի, թույլ տվեք ես։ Բայց հիմա տեսեք, որ հիմնական ֆավորիտ ուժերը 5-րդ Շարասյանը սպասարկող ուժերն են։ Մեկը նախիզախություն ունենա ասի, որ ինքը պատկերացնում է Հայաստանի շահերը առաջ մղի անկախ Ռուսաստանի տրամադրություններից ու որ թող որևէ մեկը հանկարծ չպնդի, որ դա Նիկոլ Փաշինյանին հաջողվել է անել կամ դա փորձում է։ Նիկոլ Փաշինյանը ամենաշատը ռուսական շահերը առաջ մղած ղեկավարն է երբևիցե, երևի բոլշևիկներից էլ է շատ ռուսական շահը Նիկոլը։ Բայց լավ, այդ դեպքում հիմա ինչու է Նիկոլ Փաշինյանը, ասենք իրենց իր շրջանակներում մտածում են, որ կարող են իշխանություն կորցնել։ Ես հստակ դա տեսնում եմ, այդ վախը կա։ Մտածում են, որ կարան կորցնեն, բայց եթե իրենք հիմա 5-րդ Շարասյան։ Ես չեմ բացառում, որ Հերմեր ջան կարան կորցնեն, ճիշտ եք ասում, բայց համակարգը, որ Հայաստանը տանում է թուլացման եւ որպես անկախ պետություն գոյություն ունենալու հզորանալու կարողություն բացառի մնում է նույնը, այսինքն Նիկոլ Փաշինյանը լինի թե ուրիշ ձևով, մեր ձևով, Սամվել Կարապետյանի ձևով, Ռոբերտ Քոչարյանի ձևով նույն համակարգն է մնում, այսինքն համակարգ, որը դողում է Ռուսաստանի առաջ։ Այդ ամենը հենց Ռուսաստանն է, որովհետև տեսեք Կարլեն ջան, օրինակ բերեցիք, չէ, նույն մեր ձևով է։ Հիմա շատ գեղեցիկ խոսում են, ասում են, հա, մենք 4-ի հետ էլ հիմա այս փուլում չենք տեսնում համագործակցություն, մենք մեր ձևերով պետք է անենք եւ այլն, շատ գեղեցիկ խոսում են, բայց քաղաքականությունը նույն Ռուսաստանի քաղաքականությունն է։ Նորից չէ, իրանք թող տեսեք կառավարումը դա աբստրակտ գիտություն չի, պետք է հստակ ասեն ժամկետներ, ծրագիր ու ինչ արդյունքներ ենք ունենալու։ Երբ որ մարդը շենք է կառուցում, կա, չէ, շինարարության սկիզբ, ավարտ, կա բանը, շինարարությունը իրականացնող, չէ, պատվերը տվող կազմակերպություն։ Հիմա կոպիտ ասես պետականաշինությունն էլ է այդպես։ Պատվիրատուն հայ ժողովուրդն է, ով տալիս է իր քվեն, կառավարող կողմը պետքա գա ասի, ես 5 տարուց Հայաստանը թողում եմ նենց, որ ինքը Ռոստովի մարզի կամ Կրասնոդարի կրայի պես ինչ որ մի բան լինի, թե ձգտում եմ Չեխիայի, Սլովենիայի, Լիտվայի մակարդակի պետություն սարքեմ 8 տարուց։ Ու ինչ եմ անելու, ասենք այդ 8 կամ 10 տարին, 3 տարի հետո, մի տարի հետո, 5 տարի հետո ինչեր եմ ու եթե ես չունեմ, մի տարի հետո այն ինչ որ ես խոստացել եմ, ես պարտավորվում եմ հաշիվ տալ, հրաժարական տալ։
Եթե սխալներ եմ արել, դրա համար պատասխանատվություն է գրել։ Ոչ թե չէ, չեմ կարողանում, բայց մնում եմ իշխանության, այդ ոնց այդպես Չէ, չի ինչ լինում։ Չեխիա, ինչ Լիտվա, ինչ Հա։ Ֆրանսիա, Այդ իրենք Ռուսաստանից այն կողմ բան չեն Դե տեսնում։ որ չեն տենում, մեզ Ու է հիմա հետաքրքիր չեն։ տեսեք, հիմա այնպես են բացատրում, այնպես են ներկայացնում, որ մի բան էլ մենք ենք մեզ սխալ պահել, որ Ռուսաստանը մեզ չի օգնել։ Ես դեռ Չկա Նիկոլ որևէ Փաշինյանի պետություն է իշխանությանը մի ախր կողմ եմ աշխարհում, դնում։ որ իրան լավ ապահել ու Ռուսաստանի ընկերն է ու բարեկեցիկ զարգացած պետություն։ Հիմա տեսեք, օրինակ չկա, որ այդ ապուշությանը բացառում հավատան։ ենք, որ հիմա կարող են ժողովրդին օրինակ համոզել Չենք բացառում, եւ ցավոք ձայներ սրտի։ ստանալ։ Հենց այդ եմ ասում, այսօրվա քաղաքական դաշտը ոնց որ գնում է եւ ավելի հստակ պահանջներ չլինի մեր ընտրողի կողմից վերլուծություն եւ պահանջմունք չլինի, մենք լավ արդյունք չենք ունենա։ Եթե մենք տոտալ արհամարենք, ոնց որ օրինակ Երևանի ընտրություններն, դա էլ ճիշտ տարբերակ չի։ Եթե համապետական ընտրությունները, խորհրդարանական ընտրությունները եւ մասնակցությունը լինի ցածր, էլի անորակ կոպիտ ասած, ցածր որակներ, ցածր պահանջներ ունեցող ընտրողը կգնա կընտրի անորակների մեջ ու մենք էլի խայտարակ վիճակ ունենք, ոնց որ Երևանում ունենք 1.200.000-անոց քաղաքում 270 քանի հազար հոգուց մասնակցողներից մոտ 80,000 հոգի ընտրել է մի բանի, ինչ որ չգիտեմ ինչ ասեմ, տղայի, որը որ դարել է քաղաքապետ։ Նույնա ոնց որ որևէ պատկացրեք հիվանդանոցում մի 120 բժիշկ լինի, մի 8 հոգի մեկին հավանեն, դա դառնա գլխավոր բժիշկ, չի կարա, չէ՞, այդպես բան լինի։ Հիմա մեր քաղաքում այդպես քաղաքապետ կա։ Ուզում են նույն բանը Գյումրիում էլի անեին, հիմա չմտածեն թե Գյումրիի ներկայիս քաղաքապետին ենք հավանում կամ պաշտպանում, այդպես որևէ բան չկա։ Ուղղակի Գյումրիում իրենց չհաջողվեց այդպես խաբել ոնց որ Երևանում, քիչ մասնակցեին եւ իրենց ուզած եվրո ժետոնները ձայն հավաքեին, հետո տային իրանց սարիկ էր, ինչ էր դրանց բան, ինչ որ մի հատ կիսատ պրակ։ Դե հիմա իշխանությունը հենց այդպիսի մտադրություններ ունի, իրենց զրույցներում անդադ կրկնում են, թե իրենց նպատակը Գյումրու օրինակը կրկնելն է։ Նայեք, իրենք Նիկոլ Փաշինյանը բացի ստով մոլորեցնելով ու ժողովրդի հետ ցածր կարողություններ, գիտելիքներ ու վերլուծական կարողություններ ունեցող հատվածին մոլորեցնելուց ու խաբելուց ուրիշ գործիքներ, որպիսի ընտրություններում արդյունք ունենա եւ փորձի կեղծելը պարտադիր չի, կրկնում եմ, որ քվեն լցոնեն։ Նույն Երևանում կեղծված ընտրություններ է, նույն ձև կարան գան ինչ որ մարդիկ տարբեր անուն ազգաններով, չգիտեմ ինչ, էս ինչ ան, չգիտեմ էս ինչ դաշինք, որոնք հետո իրանք մեկը 0.5% կտանի, մեկը 1.8% կտանի, հետո կտակ ԿՊ-ին մի քանի հոգի էլ 4-5% կտանեն, էլի կմիանան, դաշինքով ինքը կանցնի վարչապետ։ Բայց կրկնում եմ, քանի որ մեզ մարտահրավերները, որ մեզ սպասում են ու աշխարհում են զարգացումները, որը որ տեղ են ունենալու, ընդհանրապես կապ չունեն այս մանկապարտեզ բառն էլ ափսոս ասել, այս մանկապարտեզային մտածելակերպի հետ, որը տիրում է Հայաստանի քաղաքական դաշտում, բացի արտախորհրդարանական բացառություն հանդիսացող գործիչներից եւ որոշ ուժերից, որին հեսա խոսենք, մեզ հայտնի, մնացածը պատկերացում չունեն աշխարհում ինչա կատարվում ու ինչա սպասվում։ Ես 15-20 օր առաջ եմ Եվրոպայից վերադարձել, այնտեղ ամբողջ Եվրոպան հասկանում է, որ ինչ մեծ խնդիրների առաջ է կանգնած, իդեմս Ռուսաստանի հնարավոր ագրեսիայի եւ ամբողջ Եվրոպան այսօր իր անվտանգության ու պաշտպանության հարցը լուծելի խնդիր ունի հնարավոր ագրեսիայի ու պատերազմի դեպքում։ Դե մենք էլ ենք լուծել, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ օգոստոսի 8-ից հետո մենք այսինքն ունենալով այդքան գումար, այդքան տեխնոլոգիաներ եւ լինելով ՆԱՏՕ-ի, չէ, ՆԱՏՕ-ի բլոկի անդամ, իրենց մոտ այս հարցը լուծված չի։ Մեր միամիտ ժողովուրդը թող չկարծի, թե բանը խելոք մնալով կամ պատերազմ չուզելով մենք է պատերազմ չենք ուզում, անվտանգության հարց է լուծվում։
Եթե դու լուծվել է Կարլեն ջան անվտանգության հարցը։ Նիկոլ Փաշինյանն ասում է Եթե անվտանգության հարցը լուծվել է Հայաստանը հայկականությունից զրկելը եւ հատակի փալած դառնալն է, կարող ենք համարել, որ լուծվել է, որովհետեւ Նիկոլի առաջարկած անվտանգության հարցը լուծելը դա հատակի փալած դառնալն է։ Այսօր թուրքերի մոտ վաղը, չգիտեմ, պակիստանցիները կորոշեն հոշոտեն մեզ իրանց մոտ, մյուս օրը, չգիտեմ, Բուրկինա Ֆասոն կհարձակվի Հայաստանի, այսինքն պոլիփալաս դառեք, հատակի փալաս, որևէ իրավունք արժանապատվության մասին մոռացեք, այդ դա նորաձև չի, նորաձևը լապել, կներեք էլ, ես կոպիտ բառերս համար տարբեր գինու փառատոն, գարեջրի փառատոն, Սարյան փողոց, Արամի փողոց, այնտեղ կյանքը վայելել, մեկ էլ Թաթարի համեր։ Հա, մեկ էլ Ջենիֆեր Լոպեզը կգա, Թաթան գա, դա դրանք էլ է կենսաձև։ Բայց որևէ կապ չունի լուրջ ազգի կամ հայկական առաքելության ու աշխարհում հայկական գործոնի ու հայկական նպատակների հետ։ Տես Կարլեն ջան, դու ազգային օրակարգից ես խոսում, բայց սրանք ամեն ինչ նյութականացրել են, ամեն ինչ փողի հետ են կապում։ Դե թույլ տեղն է։ Ինչպես։ Թույլ տեղն է այսօրվա այսօրաբնակության իրենք։ Ու բան են անում, այնինչ անում են մեր հարկատուներից հաշվին, որը պետության հենց ուղիղ գործն է, պարտավոր են անել, որպես լավություն են ներկայացնում։ Ասենք հիմա հայտարարագրման գործընթացն չէ, փորձում այնպես անել, որ ընտրությունները դիմացը, ինչ որ զիջումների են ուզում գնալ, դե թոշակներ ասում են բարձրացնելու են 20%-ով է, 30%-ով է, բայց չեն խոսում ինչ սոցիալական վիճակ է, ինչքան գնային բարձրացումներ կան այսօր։ Չգիտեմ, ժողովուրդը արդյոք այդքան, չգիտեմ, կարճ պիտի մտածի, չպիտի վերլուծի, որ ընդհանրապես արդյոք ընտրություն տեղի կունենա 26 թվականին, որովհետև արդեն ակնհայտ է, որ իշխանության հոշոտում պիտի տեղի ունենա ռուս-թուրքական ուժերի միջև։ Ասեմ, որ սխալ չեք իհարկե, բայց պետք է նորից վերլուծենք ինչա կատարվելու աշխարհում։ Եթե հայ ազգը չտա Աստված չլրջանա եւ իր պահանջները ու նշածողը պահանջների բարձր չձևակերպի, չեմ սպասում, որ դա 10 միլիոն հայությունն է անելու կամ Հայաստանի բնակչության, չգիտեմ, 2.5 միլիոնը, բայց նշանակալի հատված է, այսինքն տասնյակ հազարավոր մարդիկ, որ տեսանելի լինի, առնվազն հրապարակներում եւ հրապարակային ձևով, այսինքն սոցիալական հարթակներով, տարբեր կլոր սեղան քննարկումներում, դահլիճային հանդիպումներում, հա, տարբեր այսպիսի քաղաքական ակտիվության միջոցառումներում, մինչև երթեր, ցույցեր եւ հանրահավաքներ, պետք է որակապես այլ պահանջներ ձևակերպեն ու ցույց տան քաղաքակիրթ աշխարհին, որովհետեւ ինչ օրինակ հիմա ասեմ, որովհետեւ այդ ձեր ասած ցածր ու պրիմիտիվ բաները, ինչը որ Նիկոլ Փաշինյանը կաշվից դուրս գալով 2018 թվականին իրագործում է եւ անում է, դա ուղիղ ճանապարհ է դեպի կործանում։ Իհարկե, շատերը կործանումը միայն պատկերացնում ֆիզիկական չգոյության պայմաններում, հա, երբ որ արդեն ինքը մահացել է կամ բան, բայց չապրել, մարդավայել եւ չծառայել այն առաքելությանն ու նշանակությանը, ինչի համար դու աշխարհում կաս, դա ավելի վատ է, քան ֆիզիկական չգոյությունը։ Հիմա մեր ազգը ինչ ունի անելիք, հա։ Մենք չպետք է նայենք թե մասաները, զանգվածները, որոնք որ չունեն որակյալ պահանջներ ու որակյալ օրակարգ, ինչ են ուզում, գուցե իրենք ուզում են ավելի լավ ապրել ու ավելի շատ ուտել։ Մենք պետք է կարողանանք որակյալ հատվածով միախմբված պահանջներ ձևակերպենք, անկախ քաղաքական մեր այսպես անձնային ճաշակից, ով է սիրում կամ հավանում, շատ մարդկանց, որոնք դեմ են Նիկոլ Փաշինյանին ու ունեն ավելի մեր ազգային նպատակներին մոտ կամ շահեկան, հա, առաջարկներ ու ծրագրեր, ես է կարող եմ անձնապես չսիրեմ կամ չհավանեմ, բայց պետք է հասկանալ, որ մենք պետք է կարողանանք այնպիսի փոփոխություն անենք համակարգի ու ձևավորենք անդառնալի այնպիսի իրավիճակ ու մթնոլորտ, իրականություն, որ մենք որակապես այսպիսի խայտառակ
պատմական շրջաններում այլևս չհայտնվենք, հա, այլևս երբեք։ Իսկ դրա համար այդ իմ ասած հատվածը, որը մտածելու կարողություն ունի, ինքը հրապարակային ակտիվություն պետք է դրսևորի, բացի YouTube-ում բաժանորդագրվելուց, բացի բան, ուրիշ բան պետք է բայց ի վերջո այդ անձինք, ովքեր որ որոնք որ համախմբվեցին 1000 հոգի չեն կամ 5000, շատ են։ լավ, հետո իրենք ժողովրդի աջակցությունը պիտի ստանան, թե չէ։ Միանշանակ, եթե տասնյակ հազարներ հրապարակային աջակցեն որևէ ուժի, որևէ ավանգարդի, որը որ փորձում է ազգային պետություն ստեղծի, ազգային օրակարգ առաջ տանի, դա աշխարհում տեսանելի է լինում։ Չի կարող Հայաստանի աշխարհում տեսանելի լինելն այլ է, բայց դա պիտի Հայաստանի ներսից այդ ուժը դառնալու է թելադրող։ Համենայն դեպս, եթե սենց ասեմ, ամբողջական իշխանություն չվերցնի, անհնար է լինելու իրեն արհամարել ու հաշվի չնստել իր հետ։ Պատկերացրեք նույն մեր անցյալ տարի, որ եղավ այդ ակտիվությունը, Տավուշի գյուղերի սահմանազատման հետ կապված եւ հրապարակում հավաքված հանրույթը ունենար որակյալ օրակարգ, պահանջներ, ոչ թե ուզենար Նիկոլ հեռացներ միայն, ինչի՞ այդ մարդիկ գնացին տուն։ Մենք այո, գլխավոր պատասխանատու գուցե բան կարող ենք ասել առաջնորդներն էին կամ բան չէ, բայց եթե մարդիկ ունենում են նպատակներ, իրենք տուն չեն գնում մինչև իրենց նպատակը։ Բայց մենք Նիկոլին Եթե նպատակը լինում է որակապես լրիվ այլ պետություն ունենալ, այդ մարդը չի գնում տուն։ Ինքը մնում է, տեսեք, վրա ժողովրդին չեն կարող տուն ուղարկեն։ Ամբողջ ռուսական կայսրությունը աշխատում, ռուսներին օգնում են, հաստատ թուրքերն էլ են ազդում, այնտեղ Չինաստանն էլ օգնում, որ Վրաստանի ժողովրդին այդ նպատակից զրկի չեն կարող։ Մինչև Տավուշի դեպքերը եղել են, չէ՞, նորից ինչ որ հավաքներ, որակյալ համակարգային փոփոխությունների գնալու առաջարկ եղել է ժողովրդին։ Եղել է, ժողովուրդը ինքը այդ քանակով չի մասնակցում։ Հետո ինչ անես եթե Հա, այդ է։ Երբ որ ինքը մեծ քանակով դուրս է գալի հրապարակ, որը ընտրությունները ու նախընտրական կամ հետընտրական գործընթացները դրա համար լավ շարժառիթ են, որ էլի մեծ քանակությամբ, այսինքն տասնյակ հազարներով տեսանելի կերպով ներկա լինի հրապարակային իր մասնակցությամբ, ինքը պարտավոր է այդ պահանջները ձևակերպի, որ այլևս ինքը չի ուզում խեղճ ու կրակ, իրենից ոչինչ չներկայացնող պետություն լինել, այլ ուզում է սուբյեկտ դառնալ, ունի լուրջ ձգտումներ, հղի միանգամից իր ուղերձները հնարավոր դաշնակից այլ ազգերին ու պետություններին, օրինակ մենք քրիստոնյա պետություն ենք, չէ՞, մեզ առաջինը պետական կրոն որպես համարում, զավեշտալի վիճակ է, մենք ոչ մի եվրոպական քրիստոնյա լուրջ պետության հետ ոչ մի դաշինք մինչ օրս չունենք։ Աբսուրդ վիճակ է դա։ Ես միշտ այդ օրինակը բերում եմ, մենք հապկում ենք գտնվում, որտեղ թքած ունեն քրիստոնեական արժեքների վրա, շահերի վրա, այնտեղ մի պետությունը պատերազմ է վարում իր հարևան պետության դեմ ու ծննդատներ է ռմբակոծում։ Քաղաքացի, ասենք Ռուսաստանը քրիստոնյա երկիր է, մի ծիծաղացրեք էլի։ Մարդասպան երկիր է, այդ երկրի ղեկավարը դատապարտված է միջազգային Հագայի դատարանի կողմից որպես հանցագործ, ցեղասպանություն իրագործող, ով է քրիստոնյա երկրին, դե Ղրղստանը, Տաջիկստանը, հապկում ինչ գործում են հայերը։ Բայց Կարլեն ջան, իրականությունն այն է, հայերը խիչ են հույների հետ դաշնակից, լեհերի, ֆրանսիացիների, ոնց են ուզում աշխարհում զարգանան առանց քրիստոնյա լուրջ պետությունների հետ հարաբերություններ զարգացնելու։ Իրականությունն այն է, որ այսօր 6000 պաշտոնական տվյալներով 6500-ից ավելի մեր հայրենակիցներ Ռուսաստանի կողմից մասնակցել են Ուկրաինայի դեմ պատերազմին եւ զոհվել են։ Մարդիկ իրենք հաստատի, տեսեք, գնացել են իրենց ազգային շահերին եւ ինքնության շահերին դեմ սխալ ճանապարհով։ Ցավալի է իհարկե, որ իրենք զոհվել են, բայց տեսեք, իրենք գնացել են շատերը Հայաստանից, օրինակ, չէ, Ռուսաստան ժամանակին, որ չմնան այստեղ, չգնան Արցախ, ապրեն, Արցախի պատերազմի հանկարծ չմասնակցեն, երբ որ երեխաներ են եղել, հետո դարել են արդեն մեծահասակ, Ռուսաստանը իրենց բռնի կերպով տանում ուրիշ երկրի պատերազմի համար 2020 թվականի 44 օրյա պատերազմին հիմա այդ մարդիկ սխալ պատկերացումներ ունեն ու աշխարհի նկատմամբ սխալ դատողություններ ունեն։ Ռուսաստանը վերջի 100 տարուց ավելին կործանվող կայսրություն է, ինքը իր ցարական Ռուսաստանը 20 քանի միլիոն քառակուսի կիլոմետր է եղել իր տարածքներով, հետո հետ սովետական միությունը հիմա 17 քանիս միլիոն է եւ այս որ մի քանի մարզ օկուպացրել են ուկրաինական, թող ոչ մեկին հիմար բանի մեջ չգցի ողջևորության։ Ռուսաստանը
բոլոր մեծ կայսությունները կարա 100 տարի տևի իր կործանումը, բյուզանդականն էլ այդպես իր ճգնաժամը ավարտե հռոմեական կայսությունները։ Հիմա փաստորեն մինչև չկործանվի մենք աչք չենք բացելու, հա։ Ռուսաստանը այդ ճանապարհի վրա է, մենք եթե կողմնորոշվում ենք ոնց որ Բալթյան երկրները կողմնորոշվեցին հստակ, եթե Արևելյան Եվրոպայի երկրները կողմնորոշվեցին ու գնում ենք մեր ճիշտ քաղաքակրթական ընտանիք, որի մենք նկատի ունես հայ ժողովրդին, ոչ թե այս որակյալ հատվածը, հա։ Մենք խնդիր չենք ունենալու, մենք մեր անվտանգության հարցը լուծել ենք պաշտպանության, հետո հայ ազգը այտենց պատերազմի խնդիր չունի իրականում, այդ Նիկոլ Փաշինյանի սուտ քարոզչությունն է։ Օրինակ ես Գերմանիայում կամ Ֆրանսիայում կամ ասենք Ավստրիայում տենում եմ, որ մարդիկ չեն ուզում պատերազմ լինի, իրան գնան, բայց հայ ազգը չունի տենց վախ։ Հայ ազգը ուզում է լավ զինված լինի, հզոր բանակ ունենա ու հələ թող տենանք թուրքերը այդ ժամանակ ընդհանրապես կուզենան մեր այդ պատերազմը։ Թուրքերը միշտ ուզում են հայերը, երբ որ չկրվեն, այդ վաղ պատերազմ անեն, պայմանավորված պատերազմներ լինի դավաճանություն, ինչը որ լրիվ լավ իրագործում են միշտ ռուսները թուրքերի համար։ Հենց որ հայերը կռվում են, խի չեն թուրքերը հաղթում։ Ես հիշեցնեմ 1918 թվականին հայկական առաջին հանրապետությունը, որ ստեղծվել է, անգլիական զենքով են կռվել Անդրանիկը, հետո մեր բանակը, չէ, ում դեմ են կռվել ապարանում։ Թուրքական բանակի է, որ Ադրբեջան չի եղել։ Գլխովին կոտորել են դրոն ու Արսեն Տեր-Պողոսյանը աշխարհազորը հավաքած, 3 օրում մնենց են ջարդել թուրքերին, 11,000-անոց կանոնավոր բանակը մոտ 6,000 զոհ ա տվել, փախել են Շիրակի դաշտով դրոն հետևներից գնացել է, որ Կարսնե ազատագրի, դե չեն թողել, չէ, դրոյին ի պատմում բանակցությունը, ասեմ թուրքը է դա, հենց կռվեցիր փախնում է։ Թուրքերը ու ռուսները սիրում են չկռվող ժողովրդի այդ պատմը։ Հիմա ինչ ես կարծում, Կարլեն, այս տեմպերով գնում են 26 թվականի ընտրություններ, թե օրինակ հիմա գիտենք, չէ, Թրամփը փորձում է համենայն դեպս հայտարարություններով Ուկրաինային աջակցող եւ այլն, ինչ որ նոր հերթիրներ են տրամադրելու եւ այլն։ Հիմա գնում ենք 26-ի ընտրություններ եւ հնարավոր է օրինակ 5-րդ Շարասյունը հաղթի մյուս 5-րդ Շարասյան կամ թուրքական Շարասյան ուժին, գա իշխանություն վերցնի, թե հնարավոր է դեպքերը այնպես զարգանան, որ օրինակ հայ ժողովուրդը հաղթի։ Ես ասեմ ինչ կլինի, եթե համակարգը նույնը մնա։ Համակարգը եթե նույնը մնա, անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը կվերարտադրվի, թե նոր մեկը, որը կկատարի Ռուսաստանի կամ չգիտեմ Թուրքիայի ծրագրերը, հավանաբար Ռուսաստանի, եթե Նիկոլ Փաշինյանը չվերարտադրվի, Հայաստանը ավելի ծայրահեղ դժվար վիճակում է հայտնվելու, ծիծաղելի եւ մեկուսացված։ Տնտեսապես դժվարությունները շատանալու են, սոցիալականը արդեն տնտեսական դժվարություններից ածանցյալ, մարդիկ ավելի աղքատ են ապրելու ու վատ եւ ավելի շուտ են ճգնաժամը զգալու, քան այս 7.5 տարին դիմացան, այսինքն կես տարի մի տարի հետո հասկանալու են ինչ կրակի մեջ են էլի, որովհետեւ ասում եմ աշխարհում հանգստություն չի սպասվում, նույնիսկ Եվրոպայի ամենաբարեկեցիկ երկրներում, որի չգիտեմ ամենալավ երազանքի դեպքում մենք չենք կարող պատկերացնել, որ մոտ ապագայում կարող ենք ունենալ, չէ՞, չնայած Նիկոլը դա ամեն օր խոստանում է, որ մենակ ինձ ընտրեք, մենակ ազգային ուժերին մի ընտրեք, ես բոլորիդ խոստանում եմ ամեն օր լավ կուտեք, խմեք, ռեստորաններում կյանքը լավ կլինի, ապրուստը հեշտ, մի խոսքով, ինչքան լավ բան, մարդիկ է դե հեշտ լավ կյանքին միշտ ձգտում։ Ուզում եմ ասեմ, որ նույնիսկ այդ երկրներում, որտեղ ամեն ինչ այդպես է, որ մարդիկ սովոր են կրուասաններ ուտել եւ գեղեցիկ, ասենք Փարիզում նստեն կամ չգիտեմ էլի Նիցայում եւ վայելեն իրենց կապուչինոն կրուասանը շատ անհանգիստ են լինելու եւ շատ որ մնաց Հայաստանը չունենա։ Իսկ եթե մենք տա Աստված այնքան խելքներս հավաքենք ու լրջանանք, որ այլ սցենարով տանենք մինչև 26 թիվ ու 26 թվի ընտրությունները, այլ սցենարով տանենք, որ այդ իմ ասած հրապարակային process լինի, ոնց որ Դավուշի դեպքերից հետո եղավ Երևան քաղաքում եւ ամբողջ աշխարհի հայության մեջ, բայց պահանջով, որ որակապես լրիվ այլ պետություն ենք ստեղծում, աշխարհում
մեր նպատակը է դա, աշխարհին հայտնենք այդ մասին, չվախենանք, ուղիղ այդ մասին հայտնենք Ֆրանսիային, Հունաստանին, չգիտեմ, ասենք նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Լեհաստանին, այն բոլոր ուժերին, ովքեր այսօր հայտարարված է, չէ, սա լույսի պայքարն է խավարի դեմ։ Խավարը ներկայացնում է, ասենք, Ռուսաստանը, Չինաստանը իրան հովանավորում է ընդհատակի, այսինքն այս ամբողջ բան։ Եվ ասենք կան պետություններ, որոնք որ ամեն ինչ անում են, որ քաղաքակրթությունը պայքարի դրա դեմ եւ այսօր դրանք օժանդակում են այո Ուկրաինային, որովհետեւ ինչ են օժանդակում Ուկրաինային, ուկրաինացի ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը պատրաստ է պատերազմի։ Այո, արյան գնով, կորուստների գնով, կործանված քաղաքների գնով, բայց ինքը ծնկի չեկավ 3 օրում, 10 օրում, 20 օրում, 40 օրում, 50 օրում, չէ՞։ Կապիտուլյացիա չի ստորագրել։ Այնտեղ շատ հարցեր կան։ Զելենսկին որքանով է արդար, ինչքան է այդ պետության գումարները ճիշտ ծախսել, էֆեկտիվ, ոչ էֆեկտիվ, սա հարցի մյուս կողմն է։ Այստեղ հարցի կարևորագույն կողմն է, որ Ուկրաինան որպես սուբյեկտ ինքը կռվում է չարիքի դեմ, չէ՞, եւ կան պետություններ, որ այդ գիտակցում են ու օգնում են Ուկրաինային։ Այսինքն նույնիսկ այս անհանգիստ իրավիճակում ինքը հայտարարի հարց տամ, մի վարքյան Կարլեն ջան։ Այսինքն թեկուս աշխարհում իրավիճակը անհանգիստ է, բայց եթե մենք ճիշտ քայլեր անենք, կարող ենք ելքեր գտնել։ Ավելի լավ հնարավորություններ կան, քան հանգիստ վիճակ։ Մենք միանգամից զինվորից գեներալ կարանք դառնանք կոպիտ ասած, եթե հայ ազգը ձևակերպի, որ ինքը ոչ թե փալասի կտորի պես յոլա գնալու ծրագիր ունի, ինչը Նիկոլ Փաշինյանն է մարմնավորում, այլ հայ ազգը ձևակերպի, որ ինքը աշխարհում արդարության լույսի կողմնակից է եւ պատրաստ է դրա համար պայքարել, մարտնչել ու հաղթել, ամենակարևորը մեզ օգնելու են, ամեն ինչն է տալու են։ Այդ թող sense հնչի թե լավ մտադրություն եմ ասում կամ լավ ցանկություն եմ ասում։ Եթե մենք պատրաստ ենք կերտել մեր հաղթանակը, մեզ զենքել են տալու, միջոցներ են տալու, ընդ որում լավագույնը, մասնագետներ են տալու, բազաներ են տալու, աշխարհը պատրաստ է համագործակցության, կատարող է պետք։ Իրագործող է, մենք հիմա պետք է իրագործենք։ Այդ աշխարհի մեծերին բերում է, չեք տեսնում, չեք գնահատում։ Ամերիկային ասում է բերել են տարածաշրջան։ Մենք 7.5 տարի տեսնում ենք, ոչ մի հեքիաթ էլ թող չպատմեն, ոչ մի հավերին է հետարքիր է թաղի։ Մենք կարան գնանք մեր քաղաքները, նույնիսկ Երևանի ոչ այս կենտրոնի թանկ սրճարանները կամ խանութները ու տեսնենք կյանքը ինչպես է փոխվել։ Միայն վատացել է, մարդիկ ավելի դժվար են ապրում, չեն հարստանալը չի հեշտացել, այսինքն ավելի լավ ապրելը չի հեշտացել։ Արտագաղթը ծայրահեղ ձևով շարունակվում է, մարդիկ բոլորը ուզում են գնան Միացյալ Նահանգներ, Եվրոպա, երիտասարդությունը նամանավանդ, հա, ծնելիությունը չի մեծացել, հստակ չափանիշներ կան, որով գնահատում ես այդ պետությունը դեպի կայացում, հզորացում է գնում, թե թուլանում է։ Մենք կարող մարզ կենտրոններ գնանք ու այդ մայրուղու հենց կողքերը շենքեր են, չէ՞, հենց այդ շենքի բակ ես անցնում 10 մետրային կողմ, դու տեսնում ես այդ շենքի բակում ինչ քաոս է տիրում, ինչպիսի աղբ, փոսեր, չխնամված բակեր, հա, Նիգերիայի պատկերա, չգիտեմ, Սոմալի, ինչի Դե հիմա ճանապարհը կբացվի, ներդրումներ կլինեն քաղաքում։ Գիտեք, ամեն ինչ կարելի ասել, հիմա կարանք մենք էլ միասին ասենք Թաջ Մահալը կկառուցենք Երևանի կենտրոնում, բայց 5000 տարի սպասեք։ Նիկոլը այդ է անում։ Ինքը ամեն տարի կամ ամեն ընտրափուլից առաջ հետարքիր ստեր է որոշում իր էլեկտորատի համար, ասում, որ էլի ինչ որ բան ունենա, ժողովուրդը հույսի նշուլ ունենա ու ամենակարևորը առանց չարչարվելու այդ ամեն ինչին հասնի։ Բայց մենք պետք է խոստանանք մեր ժողովրդին պայքար, չարչարանք, մարտնչել ու հաղթանակներ։ Բայց ուզում է արդյոք ժողովուրդը։ Չէ՞ որ ամեն ինչին ասում է դե պատրաստ խաղաղությունը կա, ելենք պայքարենք։ Չկա նման բան։ Եթե ես կրկնում եմ Ֆրանսիան, Գերմանիան, Բելգիան, Մեծ Բրիտանիան, այդպիսի պետություններ այսօր խաղաղության լուծված հարց չունեն ու անհանգիստ են, հա, անօթաչու թռչող սարքերը հայտնվում են Գերմանիայի երկնքում, Բելգիայի, հա, Բելգիայի երկնքում է, որտեղ ասենք Եվրոմիության կենտրոնական, չէ, գլխամասային միավորներն են, հա, Եվրախորհրդանի, ինչի մասն է խոսքը, ինչ խաղաղությունը, հետո, չգիտեմ, ապրանք չի գնացիր խանութից կամ վայելբերիզից առար արդեն ունես։ Ու խաղաղություն ունենալու համար քեզանից պետքա լուրջ կշիռ ներկայացնես, ուժ ներկայացնես, այսինքն պետքա
քաղաքական ու տնտեսական հակակշիռներ ունենաս այն երկրների հետ, որոնք քո անվտանգությանը կարան խնդիր ստեղծեն։ Եթե մենք այո, այնքան հզոր լինենք, որ Թուրքիային ու Ադրբեջանին թույլ չտա մեր դեմ պատերազմներ հանգիստ վարելու, իհարկե մենք ունենք խաղաղություն։ Իսկ դրա համար պետքա չարչարվենք, մարտնչենք ու հաղթենք։ Եվ օրինակ նույն Ուինստոն Չերչիլը եկավ այդ խոստացավ անգլիացի ժողովրդին, Բրիտանիայի ժողովրդին, իսկ Չեմբերլենը տես Նիկոլի պես թղթեր էր, չէ՞, Մյունխենում ստորագրել Ադոլֆ Հիտլերի հետ ու բերել էր ապուշի պես թափեր տալի, ես բերել եմ խաղաղություն։ Նույնն է սա է անում, ընդ որում Չեմբերլենը մակարդակ ուներ, ինչ որ որակ ուներ, մարդ էր, քաղաքական գործիչ էր, Նիկոլովը։ Ինչ անենք, թե հիմա ժողովուրդը սխալվել է, իրան ընտրում է, ինքը չդարավ քաղաքական գործիչ, պետական այր, ինքը անորակ լրագրողական դաշտում չսիրված ատելի բաներով հայտնի, իրանց բառերով կասեմ, մուտիլովկաներով հայտնի մեկն է։ Մինչև հիմա էլ դա է, մուտիլովկաներով երկիրը կառավարում։ Այդ է ժողովուրդը ուղղակի սենց պահ ա եղել, այնքան Սերժ Սարգսյանին չէր սիրում, ատում էր, որ գնաց այսպիսի մեկի ընտրեց ու հիմա սա էլ այդ ամբողջ իր սցենարը, որը իրան հատուկ ծառայությունները օգնում են թշնամական, ռուսական, թուրքական, իրագործում է, անընդհատ պահում է Քոչարյանի վախով, այս մյուսով, որ էլի ինքը մնա։ Բայց ասում եմ, նույնիսկ եթե ինքը չմնա, էլի կան այն մարդիկ, որոնք որակապես նույն համակարգն են պահելու, մենք նոր մեծ ճգնաժամ ենք ունենալու ու շատ շուտ, ոչ թե այտենց 7 տարուց։ Լավ, Կարլեն ջան, մեր ժամանակը լրացավ, շնորհակալ եմ այս զրույցի համար, շնորհակալություն նաև ձեզ, որ դիտում եք մեր եթերը, չմոռանաք անպայման լայքել, գրել մեկնաբանություններ եւ իհարկե տարածել այս եթերը։ Այսքանը հաջողություն։